Բարև ձեզ, Ֆակտոր TV-ի զրուցակիցը ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանն է։ Բարև ձեզ, Տիկին Նազարյան։ Ողջույն։ Տիկին Նազարյան, խոսելու ենք երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակի մասին։ Հետ պատերազմյան իրավիճակ ունենք, Տիկին Նազարյան, որտեղ վերջնական լուծված չէ անհետ կորածների հարցը, գերիների վերադարձի հարցը, ինչպես նաև հանրությունը տեղեկություններ չունի զոհերի վերջնական թվի մասին, սրան զուգահեռ նաև գնաճ ունենք առաջին անհրաժեշտության որոշ ապրանքներ են ցանկացել, դրանն է արժե զրկվել, քաղաքական այսպես դաշտն է լարված, վարչապետի հրաժարականն են պահանջում։ Չեք կարծում, որ այս հրաժարականը ինչ-որ առումով արդարացված է զուտ գոնե նրա համար, որ այդ փաստաթուղթը ստորագրելիս հաշվի չի առնվել, այսպես իշխանության կողմից հստակ չի դրվել գերիների վերադարձի ժամանակը։ Նախ ինչ վերաբերում է քաղաքական լարումներին, բարեբախտաբար ես կարծում եմ, որ լարվածության աստիճանը նվազում է։ Քաղաքացիական անհնազանդության ակցիաները, որոնց 4-5-րդ օրը հազարավոր մարդիկ չեն միանում, արդեն սկսում են կոչվել մետրոպոլիտենի աշխատանքների խափանումներ, ուրիշ ոչինչ։ Հետևաբար կարծում եմ, որ դրանք այլևս քաղաքական ազդեցություններ չունեն։ Ինչ վերաբերում է ռազմագերիներին, անհայտ կորած մեր քաղաքացիներին, ապա դուք գիտեք, որ վարչապետը հրապարակել է ճանապարհային քարտեզ, որտեղ ամփոփված են այն բոլոր անելիքները, որոնք պետք է 6 ամսվա ընթացքում կատարվեն, եւ առաջնահերթորեն նախանշված է ռազմագերիների վերադարձը, պատանդների եւ քաղաքացիական անձանց, մեր հայրենակիցների, անհայտ կորած հայրենակիցների հայտնաբերման հարցը, եւ հաջորդը վերաբերում է արցախահայության կարիքներին, պատերազմի հետևանքների վերացմանը եւ նաեւ ընտրական օրենսգրքի եւ կուսակցությունների մասին օրենքի փոփոխություններին։ Ահա մեր մոտ տեսանելի ապագայի մասին պատկերացումը սա է։ Տիկին Նազարյան, ասում է ընդդիմությունը ինչու այդ, հա, իրենց բնորոշվում այդ Արցախի կապիտուլյացիան ստորագրած, հա, փաստաթղթում չկա գերիների վերադարձի, ռազմագերիների վերադարձի հստակ ժամանակացույց, ինչպես օրինակ Արցախի տարածքները, հա, Ադրբեջանին հանձնելու ժամանակացույցներ, հստակ իշխանությունները այս հարցի պատասխան ունեն։ Չեմ կարող պատասխանել, թե ինչու ժամկետ չկա, բայց կարող եմ ասել, որ հիմա արդեն ձևավորված է միջգերատեսչական հանձնաժողով մեր կողմից, որի համակարգումը տրված է պաշտպանության նախարարությանը, եւ այդ հանձնաժողովը կապի մեջ է գտնվում միջնորդ երկրի, Ռուսաստանի գործընկերների միջոցով, հարևան երկրի հետ, Ադրբեջանի հետ, որպեսզի այդ հարցը հնարավորինս լուծվի։ Որթե գրվել է բոլորին, բոլորի դիմաց սկզբունքը, եւ այդ սկզբունքը ուժի մեջ է, ինչը հույս է տալիս, որ առաջիկայում մենք կկարողանանք վերադարձնել մեր հայրենակիցներին։ Գիտեք նաեւ, որ 3 տարեց անց մեր հայրենակից արդեն վերադարձել է Հայաստան, կամ Արցախ, չգիտեմ։ Տիկին Նազարյան, տեսեք, հենց գերիների հետ կապված օրինակով նշեմ, երկրում կարծեք թե պետական ինստիտուտները կամ գոնե որոշը չի աշխատում հենց օրինակ գերիների հարցով եւ անհետ կորածների հարցով, հա, հարազատները բողոքի ակցիաներ են անում կառավարության շենքերի մոտ, այսինքն ներողություն, չէ, չեմ կարող համաձայնվել։ Ես տեսնում եմ, որ շատ ավելի հաճախ վարչապետը հանդիպում է անհայտ կորած զինվորների ընտանիքների եւ գերիներ ունեցող ընտանիքների հետ, քան օրինակ մեր խմբակցության հետ, եւ դա շատ նորմալ եմ համարում, որովհետեւ առաջնահերթորեն պետք է խոսել այդ մարդկանց հետ։ Բոլորովին չեմ կարող համաձայնվել, որ այդ ուղղությամբ աշխատանք չի արվում, պարզապես այդ ուղղությամբ քիչ է խոսվում, ինչը հասկանալի է, որովհետև մենք գործ ունենք մարդկանց կյանքերի հետ, և իսկապես պետք է զգուշորեն վերաբերվենք խոսացածին և ավելի շատ գործ անենք այդ ուղղությամբ։ Ես կարծում եմ, որ այդ ուղղությամբ ասացի, որ անելիքները իրականում հարցնային մասին է, որ
ինչու են հասնում բանը նրան, որ ծնողները հանդիպում են երկրի ղեկավարի հետ, այսինքն մինչև այդ պետական մյուս ինստիտուտները իրենց տեղում չեն աշխատում։ Ես կարծում եմ նաև վարչապետի ցանկությունն է հանդիպել այդ ընտանիքների հետ։ Տիկին Ազարյան, ձեր առաջիկա անելիքների, իշխանության առաջիկա անելիքների մասին կխնդրեմ ներկայացնեք, ոնց հասկանում ենք այ իշխանության ներկայացուցիչների հայտարարություններից, վարչապետի հրաժարական չի սպասվում եւ կարծեք թե նաեւ արտահերթ խորհրդարանական ընտրությունների մասով նորություն չկա։ Ինչ են կանելու, ինչ անել իշխանությունը այս լարված իրավիճակը կայունացնելու համար։ Հրաժարական պահանջողները մեր գնահատմամբ հեղաշրջման փորձեն ծրագրում եւ դա տեղի չի ունենա ոչ մի դեպքում, անհնար է։ Ինչու ենք այդպես կարծում, որովհետեւ փաստացի անցումային կառավարության թեկնածուն առաջարկում է իրեն ընտրել եւ մեկ տարվա ընթացքում չեն բացառում նաեւ ընտրակերտ ծառայության համակարգի վերագործարկում իր միջոցով։ Ես դիտեցի իր հարցազրույցներից մեկը, որտեղ նա ասում է, դե չգիտեմ, կլինի գայթակղություն, ժողովուրդը կգնա գայթակղության, թե չէ, նկատի ունի ընտրակաշարք, այսինքն թույլ է տալիս մտածել, որ հնարավոր է ժողովրդին տանել փորձության, այսինքն ընտրակաշարք բաժանել եւ այստեղ տեսնենք, ժողովուրդը կգնա գայթակղության, թե չի գնա գայթակղության, այսինքն անընդունելի է նման խոսք ասելը, եւ իր հետեւում կանգնած են իր հենարանն են այնպիսի կուսակցություններ, հանրապետական, բարգավաճ եւ դաշնակցություն, որոնց ընտրությունների կազմակերպման վերաբերյալ Հայաստանում շատ հստակ համոզմունք կա, այսինքն պարզ է, որ նրանց նպատակն է վերականգնել ընտրակերտ իր միջոցով վերականգնել ընտրակերտ ծառայության համակարգը եւ իմ հոգսը չէ բոլորովին փրկել այդ անցումային թեկնածուին ակնհայտ գահավիժումից, բայց իմ գործն ու հոգսն է լինել ազատ, հնարավոր ազատ արդար ընտրությունների երաշխավորը որպես պատգամավոր, այնպես որ վարչապետի հրաժարական նոր վարչապետի ընտրության պայմանով չի լինի։ Իսկ ինչ պայմանով կլինի հրաժարական վարչապետի? Մենք կարող ենք խոսել հնարավոր արտահերթ ընտրությունների մասին, սակայն դրա մասին խոսել արժե միայն ճանապարհային քարտեզում ամփոփված անելիքների իրագործման եւ հաշվետվության ներկայացման փուլից հետո։ Ես արդեն թվարկեցի, թե որոնք են այդ անելիքները։ Ես կարծում եմ, որ միայն այդ անելիքներից հետո մենք կունենանք մթնոլորտ, որտեղ մարդիկ հանդարտ, կենտրոնացած, իրենց դերն ու ուժը վերագտած քաղաքացիների պատասխանատվությամբ կգնան ընտրությունների եւ կկատարեն ընտրություն իրենց եւ իրենց երկրի ապագայի վերաբերյալ։ Մինչեւ այդ մթնոլորտը չվերականգնվի, ցանկացած ընտրություն փորձանք է լինելու մեր երկրի համար։ Տիկին Նազարյան, ձեր իշխանությունը 2.5 տարվա ընթացքում ոչ ընտրական օրենսգիրքը փոխեց, ոչ կուսակցությունների մասին, հա, օրենքը փոխեց այս 6 ամսվա ընթացքում, կկարողանա՞ք կուսակցությունների մասին օրենքի առաջին ընթերցումը տեղի ունեցավ 3-ի առաջի օրը, իսկ 3 տեղի ունեցավ առաջին ընթերցմամբ ընդունումը։ Իսկ ամիսներ առաջ, մոտավորապես 7-8 ամիս, գուցե 10 ամիս առաջ մենք սկսել էինք կուսակցությունների օրենքի մասին քննարկումները։ Շատ ներառական պրոցեսով անցանք, մինչև հասանք այս փուլին, առաջիկայում արտահերթով նաև երկրորդ ընթերցում կկազմակերպենք։ Ինչ վերաբերում է ընտրական օրենսգրքին, ապա համաձայն եմ, այստեղ մի քիչ հապաղել ենք, առաջիկայում ունենալու ենք խմբակցության եւ կառավարության, վարչության, կուսակցության, վարչության անդամների հետ հանդիպում, որտեղ կքննարկենք ընտրական օրենսգրքի փոփոխության ամենաառանցքային կետերը եւ առաջիկայում նաեւ այդ օրենսգրքի փոփոխությունները կառաջարկենք հանրության ուշադրությանը։ Տիկին Նազարյան, ճիշտ հասկացա, այսինքն եթե Նիկոլ Փաշինյանի հա ներկայացրած կետերը, որոնց համար նա 6 ամսյա ժամանակ է սահմանել, լինում են հա այսպես բավարարի կամ լավի սահմաններում, ապա իշխանությունը գնում է արտահերթ ընտրությունները։ Չէ, ես այդ պես չասացի, ես ասացի, որ առաջիկա ապագան մեզ համար տեսանելի այդ ճանապարհային քարտեզի անելիքներն են։
դրանից հետո ես դեռ չեմ տեսնում ինչ ապագա կձևավորվի, այսինքն ընթացքում արդեն կտեսնենք։ Այսինքն առաջիկա 6 ամսում արտահերթ ընտրություններ ունենք։ Ես կարծում եմ, որ ոչ, որտեվ անելիքներ ունենք, ասացի, առաջնահերթորեն անելիքներ ունենք։ Մենք չենք կարող չմտածել գերեվարված անձանց վերադարձի մասին եւ մտածենք քարոզարշավի մասին, դա բացառված է։ Ոչ մի տեխնացու չի կարող խոսակցություն ունենալ դրա մասին, ապագայի մասին չունենալով լուծումներ ներկայում։ Իսկ գուցե եթե քաղաքական իշխանություն, հա, փոխվի, այսպես իրենք ավելի վճռական, այսպես պահանջներ կդնեն երկու հա, պայմանագիրը ստորագրած երկու կողմերի, Ռուսաստանի եւ պաշտոնական Բաքվի առաջ ասեն ստորագրել։ Դե ի՞նչ տեխնացու, ի՞նչ, այսինքն նորից պիտի հղում անեմ այդ անցումային կառավարության տեխնացուի մի հարցազրույցին, որտեղ ասում է, որ եթե ինքը ընտրվի կառավարության ղեկավար, փոփոխություններ չի անելու, այլ հետո, երբ որ արդեն ժողովուրդը կընտրի վարչապետ, նոր թող ինքը մտածի փոփոխությունների մասին, այսինքն ի՞նչ է, կա ժողովրդի ընտրած վարչապետ եւ օթից ընկած վարչապետ։ Ինչ է, մենք պիտի ընտրենք օթից ընկած վարչապետին ու մտածենք, որ ինքը կունենա բավարար լեգիտիմություն, հենարան, հա, ուժ եւ չգիտեմ, համարձակություն, խիզախություն, բանակցություններ վարելու։ Բայց ինչու է օթից ընկած, Նիկոլ Փաշինյանի մեխանիզմով են փորձում, ձեր մեխանիզմով են փորձում գալ իշխանության։ Երբ որ փողոցում կանգնած էին հազարավոր մարդիկ, այդ մեխանիզմը գուցե իմաստ ունի, բայց երբ որ ասացի քաղաքացիական անհնազանդություններին 4-5-րդ օրը չեն միանում հազարավոր մարդիկ, այդ բողոքի ձևը արդեն վերածվում է փողոցի շրջափակման կամ մետրոպոլիտենի աշխատանքների խափանման, ուրիշ ոչինչ։ Դե իրենք ասում են մեր այս պայքարը, բանա, հիբրիդային է, կա փողոցի ճնշում, կան նաև ինստիտուտներ, որոնք պահանջում են վարչապետի հրաժարականը, դա հանրապետության նախագահն է, վեհապարն է, Մեծիտան Կիլիկիո կաթողիկոսն է, համայնքներն են, ավականին է։ Նա շատ լավ, այդ հայտարարությունների զուգահեռ ես շատ եմ ուզում նկատենք, որ տեղի են ունենում շատ նշանակալի իրադարձություններ, օրինակ Սպիտակի քաղաքապետը եւ ավականու մի շարք անդամներ հայտարարություն տարածեցին, որ պահանջում են վարչապետի հրաժարականը։ Ինչինի պատասխան Սպիտակի մի շարք մի խումբ քաղաքացիներ պահանջեցին քաղաքապետի հրաժարականը։ Սա վկայում է այն մասին, որ քաղաքապետը չի ներկայացնում իր համայնքի բնակիչներին եւ բնակիչները այլ ընտրանքային հարթակներ են փնտրում իրենց ձայնը, անհամաձայնությունը հայտնելու։ Ես կարծում եմ, որ սա պետք է դաս լինի մյուս համայնքի ղեկավարներին հրաժարականներ պահանջելուց առաջ։ Ես իսկապես ուզում եմ, որ մենք նկատենք այդ մարդկանց, որոնք ստիպված են խոսում ի հակառակ այդ ինստիտուտների հայտարարությունների։ Տիկին Նազարյան, վարչապետի հետ հանդիպում եղել է եւ այսպես ինքը ինչ է ասում արտահերթ ընտրությունների մասով, թե դուք այնինչ փոխանցում եք, դա ամբողջ թիմի արդեն պատկերացումն է։ Վարչապետը թիմի անդամ է եւ բնականաբար այդ խոսակցությունները եղել են նաեւ իր մասնակցությամբ, այնինչ ասացի, մեր բոլորի ամփոփված կարծիքն է։ Տիկին Նազարյան, քանի որ այլ հարցերի եմ անցում կատարելու, Արցախի հետ կապված մեկ միջանկյալ հարց տամ։ Օրերս հրապարակվեց Սերժ Սարգսյանի եւ Ալեքսանդր Լուկաշենկոյի ձայնագրությունը, եթե լսել եք, այնտեղ այսպես խոսվում է Արցախի 5 շրջանները 5 միլիարդ դոլար։ Լսել եմ, նաեւ ընթերցել եմ նախագահի գրասենյակի հայտարարությունը, որ չի ցանկանում հեկնաբանել այդ ձայնագրությունը, երևի թե ես էլ եմ ուզում օգտվել այդ հնարավորությունից եւ չմեկնաբանել այդ ամեն դեպքում ես հնչեցնեմ, այսպես կարծիք կա, որ եթե Սերժ Սարգսյանը մերժել է, ասում են կարող է Նիկոլ Փաշինյանը գնացել է այդ գործարքին, կա այս մեղադրանքներին, հա, կամ կարծիքներին մեկնաբանություն, թե ոչ։ Այդ դեպքում ես պետք է հարցնեմ, բա որտեղից այդքան զոհված հայրենակիցներ, որտեղից։ Ես իսկապես ուզում եմ, որ մենք հարգանքով վերաբերվենք մեր զոհված հայրենակիցների հարազատներին եւ նման հարցադրումներ չանենք,
այդ մարդիկ զոհվել են պատերազմի դաշտում պաշտպանելով հայրենիքը։ Եթե լիներ քաղաքական գործարք, նրանք չէին զոհվի։ Տիկին Ազարյան, սահմանազատման խնդրի մասին եմ ուզում հա ձեզ հարցնել։ Եթե լիներ, նկատի ունեմ քաղաքական թաքուն գործարք, անու առհասարակ մի այնպիսի գործարք, որը հասկանալի արդեն։ Տիկին Ազարյան, սահմանազատման այդ խնդրի մասին եմ ուզում խոսենք, մարզերի, հա, որոշությունիքի մարզի գյուղերի վարչական շրջանի ղեկավարները, բնակիչները զանգում են, ասում են, մենք մենակ ենք մնացել թուրքի դեմ, ուր է մեր պետությունը, ինչու չի գալիս այստեղ մեր հետ հավասար, մեր արոտավայրերի, մեր վարելահողերի համար պայքարում։ Երբ որ ասում է, որ որոշ պետական համակարգի որոշ ուղակներ չեն աշխատում, նաև այս օրինակի վրա հիմնվելով է ասում, ինչու չկան այդ մարդկանց մոտ կանգնած պետականը, պաշտոնյաներ։ Ես հասկանում եմ մարդկանց անհանգստությունները, տագնապները այդ սահմանազատումների, սահմանագծումների գործընթացի վերաբերյալ, բայց չեմ էլ պատկերացնում, որ այդ պրոցեսը կարող է տեղի ունենալ առանց պատկան մարմինների մասնակցությամբ։ Բնականաբար սա շատ ցավոտ գործընթաց է և շատ երկարատև հարց է, բայց իհարկե բացառում եմ, որ դա տեղի ունենում ինքնըստինքյան առանց մեր կողմի մասնակցության, ինչ ասեմ։ Գուցե այո, պետք է ավելի շատ այդ բնակիչների հետ խոսել, որպեսզի նրանք ավելի հանգիստ լինեն, նրանց մտահոգությունները փարատել, այդ առումով համաձայն եմ։ Տիկին Ազարյան, խմբակցությունից պատգամավորներ են դուրս գալիս, կամ եթե մանդատը վայր չեն դնում, ցանկանում են անկախ պատգամավորի կարգավիճակով գործել, սա ինչ ենթադրենք սրանից, իմ քայլում ճգնաժամ կա, կամ մեկնարկն է տրված, ինչպես կմեկնարկեք։ Դե հարվածը մեր երկրին հասցված այնքան ուժեղ էր, որ կարելի էր ենթադրել, որ հեղափոխության ալիքով ձևավորված դաշինքի որոշ բեկորներ կպոկվեն, բայց ես նաև ուրախ եմ նշել, որ քաղաքական մեծամասնություն ներկայացնող խմբակցությունը կայուն է, գործում է և անստաց է ազգային ժողովում կատարում է իր աշխատանքը։ Ձեզ մեղադրում են ժողովրդից հեռանալ, ասում են ժողովրդի վարչապետը հեռացել է ժողովրդից, եթե այսպես ասում էին, սա կառավարությունը, ժողովրդի կառավարության դուրնը կարող է խփել, եթե ուզում են Նիկոլ Փաշինյանները ասում, բայց հիմա տեսնում ենք, որ ճաղավանդակներ կան այնտեղ, ազգային ժողովի դարպասներն են այսպես ամուր փակվել, սա նշանակում է, որ իշխանությունները ժողովրդից հեռացել են, դուք իրավիճակին տիրապետում եք, ժողովրդի առաջնային խնդիրները գիտեք։ Ես ասացի, որ ճիշտ օրինակները սիմվոլիկ էին, բայց այսպես դուք գիտեք ժողովրդը հիմա ինչ է ուզում, կապ կա իշխանություն ժողովրդ։ Ես ասացի, որ վարչապետի ցանկությունն է հանդիպել անհայտ կորած մեր քաղաքացիների և գերեվարված քաղաքացիների հարազատների հետ, դա ինչ է, եթե ոչ ժողովրդի հետ հանդիպում։ Բայց մինչև այդ նրանք երկարատև բողոքի ակցիաներ արեցին։ Չգիտեմ ինչքան երկարատև դա տևեց, գուցե որոշ ժամանակ էր պետք, մինչև գործընթացները հունի մեջ ընկնեին, բայց դուք էլ եք տեսնում, որ եթե ոչ ամեն օր, ապա շաբաթը մի քանի անգամ այդ քաղաքացիների հետ հանդիպումներ են տեղի ունենում։ Ես նաև վարչապետի տիկնոջ հետ այցելում եմ զոհվածների ընտանիքներ և շատ շնորհակալ եմ նրանց, որ նրանք ընդունում են մեզ, ինձ համար չափազանց կարևոր է այս օրերին լինել նրանց հետ, ինձ համար է կարևոր։ Եվ ես ասում եմ, ես անչափ երախտապարտ եմ, որ իրենք ընդունում են ինձ։ Դուք ունեք հանրային, նկատի ունեմ իշխանություններ այն երկու տարի առաջվա հանրային աջակցությունը, որ կար, հիմա ունեք, թե ոչ, Տիկին Ազարյան։ Կարծում եմ այն չափով, որ չափով, որ ունենք, հիմա չունենք և դա բնական եմ համարում, նորմալ եմ համարում, որ ցանկացած իշխանության կառավարող ուժի հանդեպ դժգոհությունը կամ պահանջները շատանում է,
Դրա հետ կապված որևէ խնդիր չունեմ, բայց միևնույն ժամանակ իհարկե մեր խնդիրն է անընդհատ լսել բողոքի ձայները եւ լինել դրանց լուծող կողմը։ Դրանք լուծող կողմը։ Տիկին Նազարյան, հանդերձ, այսպես երբ հետ ենք նայում, հա, 2 տարի առաջ պատված խոստումները եւ կատարված աշխատանքները գրեթե ոչ մի բան չի համընկնում։ Դուք խոստանում եք կոռուպցիայի հայտարարի վերադարձ, բայց մենք այսօր չունենք օրինակ դատավճիր, հա, որը այսպես մտել է վերջնական դատավճիր է հրապարակի, չունենք այդպիսի գործ։ Մենք չունենք այսպես մարտի 1-ի, հա, ձեր խոստումներից մեկներ, դա եւս այսպես բացահայտված չի, ինչու օրինակ այսքան լեգիտիմության, հա, ունենալով իշխանություններ այսպես վճռական քայլերի չգնաց։ Մենք վերջերս գիտեք, որ ընդունեցինք ապօրինի գույքի բռնակացման մասին օրենքը։ Ես առաջարկում եմ ձեզ հարցում ուղարկել դատախազություն եւ հետաքրքրվել տեղեկանալ, թե քանի գործի ուսումնասիրությունը հիմա արդեն ընթացքում։ 206 դեռ։ Ես կարծում եմ, որ քիչ չի 206-ը։ Եվ առաջիկայում նաև կարծում եմ հայցեր կներկայացվեն այդ գույքերի, հա, գույք են, չէ, գույքերի նկատմամբ։ Իրավական գործընթացները երբեք արագ տեղի չեն ունենում, բայց մենք ընտրել ենք իրավական ճանապարհով գնալու հանձնառությունը եւ չենք շեղվելու այդ ուղղությունից, ինչքան էլ որ դա երկար տևի։ Նազարյան, եւ վերջում 3 Բաքվում մեծ շկերտ տեղի ունեցավ եւ այդ ընթացքում Ալիևը հայտարարեց, որ նաեւ Երևանն է ադրբեջանական տարածք Զանգեզուրը, այսպես ոնց որ շարունակում է Ալիևը ռազմական այսպես ռազմատենչ հայտարարություններ հնչեցնել, բայց մենք Երևանից հնչող պատասխաններ չունենք բացառությամբ 3 վարչապետի խոսնակի կողմից, սա ինչով է պայմանավորված, եւ ընդհանրապես մեկ հարց էլ, ասում են ինչու Նիկոլ Փաշինյանը չի պատասխանում Ալիևին։ Չեմ կարող Նիկոլ Փաշինյանի փոխարեն ասել, թե ինչու նա չի պատասխանում Ալիևին, նրա խոսնակն է պատասխանում։ Ալիևի արա շքերտի ժամանակ արած հայտարարությունը ապակառուցողական էր, ես ճիշտ ասած չեմ ուզում նույնքեր պատասխանել եւ պնդել հակառակը կամ ասել, որ կամ խոսել մեր պատմական տարածքների մասին, փոխարենը ես ուզում եմ կրկնել արտաքին գործերի նախարարի մի ուղերձ, որը ես շատ եմ կարևորում, հետեւյալն է, ասել է, որ մենք ելենք կիսում նոր հարավային Կովկասի մասին տեսլականը, մենք ելենք ուզում ապրել խաղաղ, կայուն եւ բարի հարևանության մթնոլորտում, սակայն դա հնարավոր է միայն վստահության ձեռքբերման պարագայում, եւ մենք ուշադիր կհետևենք, թե ինչ միջոցներով են մեր հարևանները փորձելու ձեռք բերել մեր վստահությունը, եւ միայն դրանից հետո կարող ենք դատել ինչքանով են անկեղծ նրանց նոր հարավային Կովկասի նոր դարաշրջանի մասին դատողությունները։ Ես իսկապես հույսով եմ, որ այդ վստահությունը գործնականում հնարավոր կլինի ձեռք բերել։ Բայց շքերթում հնչեցրած այդ միտքը բոլորովին ուղված չէ այդ տեսլականին։ Շնորհակալություն հարցազրույցի համար, Տիկին Նազարյան։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, Ֆակտոր TV-ի եթերում զրուցում էինք ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանի հետ։